Անվտանգային այս խնդիրների պայմաններում, կորուստների պայմաններում դուք նշեցիք իրական առաջնորդի շուրջ համախմբվելու անհրաժեշտության մասին, մինչդեռ կան մարդիկ, որ ասում են, այո, Նիկոլ Փաշինյանը թույլ ղեկավար է, Նիկոլ Փաշինյանը վատն է, բայց նրան պետք է վատ բան չասել ու պատերազմի օրերին համախմբել նրա շուրջ։ Կիսում եք այս կարծիքը տեսակետը։ Միանշանակ գործ։ Դա անհեթեթություն է, ում շուրջը։ Ես բազում անգամներ ասել եմ, Փաշինյան Նիկոլը դա թշնամի է, դավաճան չի։ Դավաճանը մի քիչ ուրիշ, ավելի բարձր կարգավիճակ ունի տվյալ պարագայում, քանց թշնամին։ Դա ներդրված է եղել շատ վաղուց։ Հնարավոր չի 2018 թվականից արդեն 5 տարվա ընթացքում կառավարությունը ի դեմս Փաշինյան Նիկոլի եւ մնացածների այդ խունտայի մեկ որոշում, իննպաստ, հայանպաստ որոշում չի կայացվել։ Բոլոր որոշումները հակահայկական են եղել, հակապետական են եղել մեր պետության։ Բոլոր հանդիպումների ժամանակ դրսում տեղի ունեցող հանդիպումների ժամանակ, ես մեկ այդ խեղճուրի կրակին Ալիևը ոնց է ողջունում նրան, ինքը սենց կզած վիճակում, հա, տենց փորձում եթերային բարեր գտնել, այդ խեղճացած վիճակում բանակցողին փոխել է պետք, ում շուրջ հավաքվեմ, այդ խրտվիլակի շուրջ հավաքվեմ, այդ մի խրտվիլակի, որ ասենք երեխաներին տանում է սպանդանոց, արունը խմեց, հետո ասում է դուք հպարտացեք ձեր երեխաների մահով, դու հպարտացի քո երեխաների մահով։ Ինչի ես դու որևէ մեկին, այդ մարդիկ ընտանիք ունեն, այդ մարդիկ իրանց հասկանում են, ոնց են այդ ձագերին բերել են, պահել են, մեծացել են, դու տարում ես հազարավոր երեխեքի գլուխը, կերալ հիմա ասում ես հպարտացիր։ Ոչ, մենք ունեցել ենք ղեկավարներ, մենք ունեցել ենք փառահեղ ղեկավար, ես ոչ մի անգամ չեմ թաքցրել, էլի եմ ասում, իմ պատիվն ու արժանապատվությունը թույլ չէր տա, բացի նախագահ Քոչյանից, այլ առաջնորդ ունենալ, ասել եմ, ասում եմ ու նորից եմ կրկնում, պիտի համախմբվի խմբել նախագահ Քոչյանը շուրջ, եթե իհարկե այդ մարդուն, այսինքն այնքան ծանր վիճակ է հիմա երկրում, հա, որ բայց էլի ամեն դեպքում ես վստահ եմ իրա նրա հայրենասիրության, նրա ժողովրդին սիրելու, այդքան ցավացրեց, հա, ժողովուրդը այդքան ցավացրեց, երբևիցե լսել եք նրա բերանից մի թույլ կոշտ արտահայտություն ժողովրդի, ազգի հասցեին կամ նրա երեխաների, երբեք այդպեսի բան չի եղել։ Ես երեք իսկապես ես տանն եմ, ես դուրս չի եկել, շատ մեծ ուրախություն, ոգևորություն ինձ մոտ առաջացավ, երբ որ մարդիկ գնում էին դեպի նախագահի գրասենյակ խնդրելու, որ նա գա առաջնորդը։ Այո, ճիշտ են, այդ մարդիկ ճիշտ են, ցավոք ես այնտեղ չեմ եղել, բայց եթե ես լինեի, հա, ես էլ անպայմանորեն կգնայի, ժամերով է կկանգնեի։ Ես միշտ 18 թվականից եմ ասել, 18 թվականից եմ խնդրել, որ հա նախ, երբ որ նախագահ իմ երկրի նախագահն, որ այդքան բանը արել ես երկրի համար, իրավունք չուներ կալանքի տակ լինելու, հիմա առավել ևս։ Իսկապես մենք չենք թույլ տալիս նախագահին իր վաստակած հանգստին գնալու, մենք թույլ չենք տալու, այսպես ասեմ, հա, մենք իրեն պարտադրելու ենք, խնդրելու աստիճանի պարտադրելու ենք, որ այս պատմական այնպեսի մի ժամանակաշրջան ենք հիմա ապրում, որ պատմականորեն նախագահ Քոչարանի անդրաժեշտություն այսօր ազգը զգում է, նորից մենք գնում ենք նրա դուրս, ասում ենք, խնդրում ենք, եկեք, պետք չի, հասկանում եք, կան փառասերներ, կան փառաբոլներ, կան իրաց թվում է, թե իրանք պատրաստի վարչապետներ են, իրանք կարող են երկիրը ղեկավարել, ազնիվ եղեք, օբյեկտիվ եղեք, դուք չեք կարող, դուք այդ ի վիճակի չեք, մենք ունենք մարդ, որին կարողացել է երկիրը այդ ծանր վիճակից հանել, եւ ամենալավագույն պետ երկրի կառավարման ամենալավագույն տարիները եղել է 2008-ից 98-ից 2008 թվականը, այդ 10 տարին է եղել Հայաստանի անկախության պատմության շրջանում ամենալավագույն ծաղկուն տարիները, թող որևէ մեկը, ես նրանով ոչ մեկին չեմ նսեմացնում, ասենք, հա, այտենց ստվեր գցում իր պաշտոնակառավարման տարիներին, բայց պիտի օբյեկտիվ լինենք, հիմա այդ մարդուն ավելին է արել, քանց այն մարդիկ, ովքեր որ միգուցե կարող էին, մենք սպասում ենք, որ ավելին պիտի անեն, ի՞նչ են կարողացել, հիմա այդ մարդն արել, հիմա մենք ինչ անենք, այդ մարդու չխնդրենք, ասենք, արի, դուք կարող ես, ճգնաժամային կառավարման ինքը լավագույն ղեկավարն է, չեն ուզում շատերը, ինչի չեն ուզում, որովհետև այնտեղ բռունցք են տեսնում, որովհետև այն գիտեն, չէ՞ գիտեք, այն թույլիկ կան, չաշխատող մարդիկ կան, ասում են, դու գալիս ես, պահանջում ես, ճիպոտահարում ես, իսկ աշխատող մարդուն, ազնիվ մարդուն դա չի անհանգստացնում,
ոչ ստախոսին չի անանգստացնում, այ այդպիսի ղեկավար պետք է լինի այսօր, մենք իսկապես ելեմ ասում, կրկնում եմ, երբեք չեմ թաքցրել, երբեք իմ տեսակետը չեմ փոխել, գնալով ավելի ու ավելի համոզվում եմ ու վճռական եմ դիրում իմ խնդրանք պահանջի մեջ, որ այո, նախագահ Քոչյանը պիտի վերադառնա, մենք պիտի փորձենք ամեն ինչ անել նրան վերադարձնելու համար, ոչ թե իրեն է պետք, մեր ժողովուրդը պիտի հասկանա, նրան պետք չի, նա ինքը պատմության մեջ կմնա որպես անկախության տարիների լավագույն ղեկավարը, մեզ ա պետք, մենք որպես մի քիչ էգոիստաբար մոտենանք էլի այս հարցին, մեզ ա պետք, մենք պիտի կարողանանք մաքսիմալ այդ տարիքում, հա արդեն մոտ 70 տարեկան մարդուն մենք ասում ենք, արի քո մնացած այդ պոտենցիալներ ինչ ունես, մեր ազգին ու պարտավոր ես, 100 տարին մեկ հատ ես մարդ ծնվում, ինչ ենք, ասենք նստել են նախկիններ, կերան, թալանեցին, ուր ա թալանը, որտեղ ա թալանը, ուրեմն ինչ եք մտածում, Նիկոլ Նուզում էր, հա, կար է թալանը ու չբացահայտեց, այ իմ նման մարդուն բերելը հասրելա դատարանից մի տարի 9 ամիսա ձերբակալում են, պատերին փռում են, բերում են, չեն կարողանում ոչ մի բան ապացուցել, հա, եթե ես նկատի ունեմ, որ ինքը հետապնդում է բոլորին, բոլորին, ուրեմն նախագահ Քոչարյանի թալան միլիարդներից է խոսում, ուր է այդ թալանը, ես հա բերեք մտցրեք մեր աշկը, մենք էլ ասենք սուսուփուս լռենք, ասենք հա դե եղավ էլի սոտեկի, հա մենք չենք հավատում, բայց պարզվում է որ եղել է, դե որ չկա, ուրեմն սսկվեք, վերընկեք ձեր առաջնորդի հետ միասին, վերընկեք ձեր տեղը, չկա այդպիսի բան, փախարակեցի նախագահ Քոչարյանի պաշտոնավարությունից հետո 10 տարի բոլորը, անխտիր բոլորը, ոմանց լռության, ոմանց համաձայնության արդյունքում բոլոր մեդիաները փախարակում են նախագահ Քոչարյանին, հետո ասում են, բան ինչի չեք փորձում արդարանալ, ինչի չեք փորձում հերքել, է որ մեկը հերքեին, որ մեկ է, ես սովորական մահկանացու եմ, հա, այսինքն տեսեք ինչքան բաներ կան, Դանիել Յոնիսյանի սկսած, հեկավ է տականքն եկավ, ասես հա բանի գույքի օրինականության ծագումնաբանությունը պիտի ինքը կարողանա հիմնավորել, մարդկանց մոտ ունես բաներ, ես իմ ես ինչեր ունեմ, ես ինչ թալան եմ, արա այդ պիտի այդ գույքի օրինականությունը ծագումնաբանությունը հիմքերը պիտի ներկայացնեմ, բա երկու երեք անգամ բոլորը ես հորդորեցի իրավապահ մարմիններին, ԱԱՀ-ից սկսած մինչև վերջացած են դատախազը, ասի գտեք, եթե ապօրինի գույք ունեմ, հա ես պատրաստ եմ պատասխան տալու դրա համար, չկա, լրացին, սսկվան ձեններ այդ լացիրակները, բայց հիմա ես ինչ եմ զուգահեռնել, որպեսզի օբյեկտիվ լինի, բայց հիմա այդ նախագահ Քոչյանը ասեն, քանի հատ ով հելնում էր տեղից, դու իշխանություն կլներ, ընդդիմություն կլիներ, սա փոխ համաձայնեցված, այդ քեզ մարդուց աճուցած վարկաբեկում է, այս ամեն ինչը հասկանում եք, տարիներ շարունակվող վարկաբեկման, ուղղակի վարկաբեկման արդյունք է եղել։ Սա ու այդ քարոշցության մարդիկ մնացել են, այդ քարոշցության տակ են մնացել։ Երբ որ փորձում ես այդ մարդկանց հետ որևէ մեկի հետ խոսալու, բացարձակապես հոդաբաշ նախադասություն չի կարողանում ասել, ասում իսկ դու չգիտես, ասում չէ, չգիտեմ, ոչնչություն, ես չգիտեմ, ես դու հիմքեր ունես, ես իրավաբան եմ, եկեք հիմքերով, փաստերով խոսենք այդ դրա մասին։ Այնուամենայնիվ, ելի նորից եմ ես անդրադառնում, այո, ունենք առաջնորդ։ Այսօր Լևոն Պետրե Պետրոսյանը, եթե փորձում եք անդրադառնալ նախկին նախագահին, Լևոն Պետրոսյանը իրան արել է այնց 8 տարիներին, շատ լավ էլ իրան կանում էին, եթե գրզոների հետ միասին բան ասենք, հա տենց բիզնես էին անում, այն լավ էր, փառախեղին կապրում է, չեմ ցկիսել դրա տեսակետը, երբեք չեմ դիտել 8 տարիների այդ բանը մորթիով ծնվող, հա բրթով տենց մազակ ծածկ ծնվող այդ երեխաների հետ, այդ ամեն ինչը, այդ սա իրա մեղքի իրաննա, ցուրտում ու տարիներից, հա տենց աշխատավարձները հազարավոր չէին տալիս, ասում են թալանեցին երկինը, ով թալանեց, այդ մինչև 98 թվականն էին թալանել, թալանեցին տարան ուղակի, 98-ից 2008 թվականը սկսվեց արդեն համակարգային բոլոր ոլորտները աստիճանական ոտքի կանգնեցվեց, պետության հիմքը դրվել է, որ ասում են հիմնադիր նախագահ տվանին, հա Լևոնին, այ ի՞նչ հիմնադիր, ինչինա հիմք, թալանինա հիմքը դրել դա, հլեն հրաշական խունտան, հիմա այս դրա ձակերն են, ասենք դուրս եկել Ռուբինյան, Նուբինյան, հլեն նայեք ու ձակերն են եկել հիմա իշխանության, սա այդ հրաշական այդ խունտայի ձակերն են դուրս եկել, այո ինքը թալանի, այն որ Զավոդները սա թալանվեցին, սա հաստիկներ ուղարկման արեցին, հա հաստոսներ ուղարկում էին Պարսկաստան, չգիտեին, գիտեին, բայց պետք էր այդ ժամանակ,
98-ից նորից էլ եմ ասում, հիմքերը դրվեց պետականության։ Պետության հիմքերը դրվեց 98 թվականից մինչև 2008 թվականը։ 2008 թվականից էլ նորից էլ եմ ասում, միգուցե նաև ավելին կարելի էր անել, որովհետև դրված էր այնպիսի ռեսերի վրա էր դրված, պետք էր դա ուղղակի շարունակել, զարգացնել։ Հիմա ինչ-ինչ պատճառներ ա եղել, ոնց ա եղել, ինձ չի հետաքրքրում։ Փաստորեն մենք եկել ենք, հասել ենք այն հանգրվանին, որ հասարակության մեջ եղել ա խորը ճգնաժամ, դժգոհություն, արդյունքում հասարակությունը ոտի ա կանգնել եւ փորձել ա մերժել։ Հիմա ճիշտ են արել, սխալ են արել, հիմա հիմարություն են արել, թե ես ինչ են արել, թողնենք այդ ամեն ինչը մի կողմի վրա։ Մենք ունենք միաթիվ մեկ թշնամին ունենք, թիվ մեկ թշնամին իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ այս իշխանության։ Եթե մենք սրանցից չազատվեցին, հասկացեք, կորցնում ենք պետությունը։ Ինչի մասին, ինչ աթոռ, արա բոլոր աթոռները տարեք ձեզ։ Ես մի քանի անգամ էլ եմ ասում, մի քանի անգամ ասել եմ, 2010 թվականից ես գնացել եմ Թոշակ, 2010 թվականից իմ մասին որևէ մեկը չի իմացել, հանգիստ իմ համար, իմ ընտանիքով եմ ես զբաղվել, իմ գործերով եմ ես զբաղվել, իմ անձնական գործերով եմ զբաղվել, եղբայր, բայց ես ակտիվացել եմ, երբ որ տեսա, թե այս մեր ժողովուրդը ազնվորեն միամտաբար խապվելով ում բերեց իշխանության, Փաշինյան Նիկոլին։ Արա 100-200 հազար դրամով հոդված գրողներին բերում եք դուք իշխանության, այդ բոլորը գիտեն, երբեք ինքը բոլորն է մամուլում, գրվում է, բազում անգամներ ասվում է, հերքել է, ինքը չի հերքել, ոնց հերքի։ Երբ որ այդ 100-200 հազարը դեմը շպրտում են, ասում են, արա այդ թուլա, մի գրի, արա թող հանգիստ մի քիչ ապրենք, արա ես ինչ ես ուզում ազնիվ։ Հիմա դա կարող է լինել ազնիվ, ազնվորեն կարող են երկիրը կառավարել, չէ, ազնվորեն կարող են երկիրը կառավարել մարդիկ, ովքեր իրենց մեջ արդեն իսկ այդ գայթակղությունը հաղթահարել են։ Հետո նախկիններ, այդ նախկիններ, որ ասում են նախկինների հետ աշխատած չեն, նախկինների հետ չաշխատած մարդիկ հիմա 18 թվականը մինչև նախկիններն են, չէ, 18 թվականից մինչև 22 թվականն ենք մենք, քանի տարեկան է լինել, 23, 24, 25 տարեկան այդ երեխեք, հա, 23, 24, 25 տարեկան երեխեն ինչ գիտի, ինչ ճանապարհ է անցել, դե սրանց օրոք մենակ կարող են ասենք, հա, տենց կենսագրություն չունեցող, ճանապարհ չանցած մարդիկ, այդ շկոլա չանցած մարդիկ, ասենք հնա գան միանգամից որոշակի պաշտոններ զբաղեցեն։ Կոմունիստների ժամանակաշրջանում հիշում եք ոնց էր, հա, թեկուս իրանք որ կենտկոմի քարտուղարի երեխան պետքա լիներ, բայց այն բանվորի հաստիկից դասգայից առաջ կանգնացնում էին, բոլտու գայկան ձգելու սկսած, իրանք կարճ արագ, բայց սովորացնելով իրենց այդ բանը տանում էին։ Սրանք ոչ մի հատ շաուրմայուն ցա ունեցել, ես իմ չգիտեմ ոնց ա ունեցել, երևի քերին կամ հոպալն են դզել մի հատ շաուրմ անոց, հիմա մեկ է տնվել թաղապետ այդ մարդը, կենսագրություն չունեցող մարդը մինիստր դարձել, նախարար դարձել, ոնց էլի մի հատ հասկանանք, տեսնենք էլի, ես մկրսը լեցենանտից միջև գնդապետ դարձա, 20 տարի ես ծառայեցի միջև դարձա, ոչ մեկին չոքնեց, ոչ մեկին չբրթեց, առատ չմղեց, ձերքից էլ չկաշեց, չէ, երբեք, այսինքն դու այդ ճանապարհը պիտի անցնես, որ բազա հավաքես, հնարավորություն ունենաս, այդ ճանապարհին լիքը գայթակղություններ է լինում, որը դու մերժում ես, դու պատրաստվում ես, որ պես մարդ, չեմ ասում, պատրաստվում ես քեզ համար հերրակա, ինչ որ հասել եմ, ես ու գոհ շնորհակալ եմ, այդ ա եղել ուրեմն իմ հասնելիքս, ես որևէ մեկին, երբ կան մարդիկ, որ իրենք ասենք աբիժնիկի կեսվածքով, հա, ես լավն է ինչ չտվեցին, հիմա ես ա եղել, այնպես չի, որ ասենք ի պոտենցիալ համապատասխանում ինձ զբաղեցած պաշտոնին, բայց ես երբեք աբիժնիկ չեմ եղել ոչ մեկից, այդ ա եղել ինձ զբաղեցած պաշտոնը, շատ լավ, հրաշալի է։ Հիմա այս ամեն ինչը թողնենք մի կողմի վրա, այս նաև այս երիտասարդ կադրերին, նաև այս ոչնչություններին, կենսագրություն չունեցողներին, նորից էլ եմ անդրադառնում, մեզ պետք է նախագահ Քոչարյանի նման ղեկավար, առաջնորդ, եթե կգա, ես համաձայն եմ, որ մենք կարողանանք շատ մեծ դժվարությամբ, թող որևէ մեկը չմտածի, որ նախագահ Քոչարյանի գալուց հետո ես մի անգամի սարեր ա շուրթ տալու, չէ, որտեղ այնպես է ապականված արդեն երկիրը, այնպես են բոլոր կառույցները քանդելու քայքայել, որ ակնկալել, որ շատ արագ տեմպերով ինչ-որ բան ա փոխվելու, ես այդքան միամիտ չեմ կարող լինել, բոլոր առումը ոչ մի գործընկեր չունենք, միջազգային գործընկերներ չունենք, բիզնեսը ստեղից են քանդել, բոլոր պետական կառույցները ստեղից են քանդել, իրանց բերել են, հա, տենց իմ քայլական, ես իմ քայլարասներին բերել են, շպրտել են տարբեր պաշտոններում, իրանց համար այդ օղակների աշխատանքը ոչ որևէ էական նշանակություն չունի,
Ինանց համար պետքա, ասում է պոլիպեդա, իմ պոլիպեդնա, իմ պոլիշորնա, իմ պոլիշորնա, թող լինի, ես ինչ տեղը թող հետա նախարար։ Եթե պատմության դասատուն, հասկանում եք, մենք միշտ պատերազմական վիճակում գտնվող երկիր ենք, պատմության դասատուն, մարդը, որը բանակում դանակահարում է սպային, այսօր դարձել է պաշտպանության նախարար։ Իրավաբանը դարձել է առողջապահության նախարար, աբսուրդ է։ Երբ որ ինձ մի ժամանակ ասում էին, ասում ճիշտ է, յուրաքանչյուր կա դեր իր տեղում է, ես իրավաբան եմ, ինձ ասեն գնա առողջապահության նախարար, ինչ պիտի անեմ։ Ես այդպիսի օրինակ, որ այսինքն մարդկանց համար հասկանալի լինի, ընկալելի լինի, որ այդ չի կարելի, իրավաբան ինչ կապ ունի բժշկության հետ, էլի մարդիկ 5 տարի ես իրավաբանություն եմ սովորել, նայդ 5-6 տարի էլ սովորել է բժշկություն է սովորել, ոչ կարես փոխատեղես այդ մարդկանց պաշտոնները, բայց սրանց օրը պարզվում է, որ դա կարելի է, էական նշանակություն չունի։ Դրա համար մենք էսը գնալով քայքայում ենք, ինչքան էլ ուսումը Ավանեսյաններ ինչ էր ասենք, այտենց հանճարեղ լինի, ինքը չի կարող առողջապահության, մարդիկ վերջինաշով սովորել են, էլի, կամ Սուրեն Պապիկյանը, պատմությունը կարող է չգիտեմ, միջակից բարձր գիտես թե չգիտեմ, բայց ակադեմիաներ կան, մարդիկ ակադեմիաներ են ավարտում, դուք էս ինչ եք անում, կամ էդ ո՞նց են ասենք ԱՀԾ-ի տնօրենին էին բերում նշանակում, մարդկանց, ովքեր ընդհանրապես ճանապարհ չեն անցել, ԱՀԾ-ի տեղը չգիտեին, նա ուսադիր երբեք չի կրել, չի հասկացել, թե դա ինչ է իրանից ներկայացնում, ոնց էիք բերում նշանակում ԱՀԾ-ի տուն, է պարզա, որ այս երկրի վիճակն էս է լինելու, էլի սենց պիտի լիներ, էլի խայտառակություն, մի խոսքով սենց ասեմ, շնորհակալություն պիտի միգուցե ես իրավունքը չունեմ դատավոր Տաթևի Գրիգորյանին շնորհակալություն հայտնելու, որովհետև ինքը հանուն Հայաստանի Հանրապետության կայացրել է դատավճիր, արդարացման դատավճիր, բայց այնուամենայնիվ զուտ մարդկայնորեն, որ ինքը այդ ճնշումներին տեղի չտվեց եւ արդարացման դատավճիր կայացրեց, շնորհակալություն, որ ինքը հավատարիմ է դատավորի բարձր կոչմանը, շնորհակալություն նաեւ այն բոլոր մարդկանց, ովքեր որ ինձ հավատացել են, վստահել են, իմացել են, որ բոլոր առումներով ինձ լրացնել չեն կարող, առիթ օգտագործելով եմ ասում, պայքարելու եմ, մինչև վերջի շունչ պայքարելու եմ, քանի թքած այսպես ներողություն սենց ապրելու մեկ վրա, երբ որ դու հոգից ցավում ես, երբ որ քո հոգու վրա իրանդ ոտերը տրորել են, եթե դու չունես պետություն, չունես պետականություն, չունես ու կորցնում ես, երբ որ դու տեսնում ես քո աչքի առաջ, երբ որ հազարավոր զոհեր կան, երիտասարդ են խեղված ճակատագրեր, ո՞նց կարող ես դու անտարբեր լինել։